Լիլի Մորտոն և իր ամուսնությունը մինչ օրս քննարկվում են հանրության կողմից։ Լիլին Instagram-ի էջում հաճախ էր հարաբերակում ներանում ընտանիքի հետ, իր ամուսնու և խորթ երեխաների մասնակցությամբ։ Հետևելով այդ ամենին կարելի է եզրակացնել, որ Լիլին հրաշալի հարաբերություններ ունի խորթ երեխաների հետ։ Ինչպես Լիլին է նշում, այդ երեխաները կարծես իր երեխաները լինեն։ Նա նրանց սիրում է որպես սեփական մայր։ Երեկ Լիլին Instagram-ի էջի story հատվածում հարաբերակում է արել, թե ինչպես է խորթ դստերը դաս սովորեցնում։ Սա կրկին անգամ ապացուցում է, որ Լիլին և խորթ երեխաները շատ ջերմ հարաբերություններ ունեն։ Լիլին իր հարցազրույցներից մեկում անկեղծացել է, որ երեխաների մայրը դեմ չէ, որ նրանք ապրում են Լիլիի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։